Նախորդ տարվա փետրվարի 24-ին Ջրվեժ գյուղի գերեզմանների հարևանությամբ հայտնաբերվել էր տղամարդու դի հրազենային վնասվածքներով։ Առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտվել է։ Դիմակավորված ու զինված անձինք մտել են Սեբաստիա փողոցի հայփոստի գրասենյակ ու փոխապշտակել։ Ոստիկանները կասկածյալներին հայտնաբերելու բերման են ենթարկել։ Ինքնաձիգեր, ատրճանակներ, հրացաններ, նռնակներ, բացատրական աշխատանքի շնորհիվ ոստիկանության բաժիններում ապօրինի զենքեր են հանձնվել։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Թողարկումը սկսենք քրեական քրոնիկոնով։ Նախ ներկայացնենք կոռուպցիոն բնույթի հանցագործության բացահայտման դեպք։ Ոստիկանության Թալինի բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել Դդմասար համայնքի հիմնական դպրոցի տնօրենի ապօրինությունների վերաբերյալ։ Մասնավորապես, քննության հայտնի տվյալներով տնօրենը 2017 թվականին իր եղբորը հրամանագրել է որպես դպրոցի օպերատոր, պարզվել է, որ տղամարդը չի աճախել աշխատանքի, իսկ դպրոցի պաշտոնատար անձինք կազմել են վճարման կեղծ արձանագրություններ, ինչի հետևանքով մինչև 2019 թվականի դեկտեմբեր տղամարդը ստացել է 860 000 դրամից ավելի գումար։ Դեպքի արդի ոստիկանության Թալինի բաժնում պաշտոնյական կեղծիքի և յուրացման կամ վատնման հատկանիշներով հարուսված քրեական գործն ուղարկվել է տարածքային քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Գույքային հանցագործությունների մեջ առավել հաճախ հանդիպողը գողությունն է։ Ներկայացվող դեպքերը միայն մի փոքրիկ մասն են վերջին օրերին ոստիկանության ստորաբաժանումների բացահայտումներից։ Փետրվարի լույս 2-ի գիշերը ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում ստացվեց, որ մայրաքաղաքի Թումանյան փողոցում գողացել են Հայաստանում օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցչություններից մեկի հաշվեկշռում գտնվող Mercedes մակնիշի ավտոմեքենայի կողային հայելիները։ Վարորդից հաղորդում ընդունելուն պես ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական ենթախույզներն անցան օպերատիվ միջոցառումների իրականացմանը։ Պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում բացահայտման միջոցառումներն ընդամենը ժամեր տևեցին։ Շուտով հայտնի դարձավ կասկածվողի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Երևանի բնակիչ 22-ամյա երիտասարդը Լուսադեմին հյուսիսային պողոտայում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեցին նաև դեսպանի մեքենայից գողացված հայելիները։ Դեպքի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Հունվարի 30-ի Լուսադեմին ոստիկանության Էրեբունու բաժնում ահազանգ ստացվեց, որ գողացել են Նուբարաշենի 11-րդ փողոցի մթերային խանութի վճարահաշվարկային տերմինալը, որի մեջ մի քանի 100,000 դրամ կար։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում Էրեբունու և Նուբարաշենի քրեական հետախույզները համատեղ ձեռնարկեցին տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ։ Դեպքից որոշ ժամանակ անց Նուբարաշենի հարակից բարձունքի վրա հայտնաբերվեց գողացված տերմինալը վնասված ու թալանված վիճակում։ Բացահայտման աշխատանքներին միացան քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները, որոնք հանցագործությունը կատարած անձանց ինքնության վերաբերյալ փաստական տվյալներ ձեռք բերեցին։ Փետրվարի 1-ին Երևանի բնակիչներ 28 և 35-ամյա տղամարդիկ հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին ոստիկանության Էրեբունու բաժին, որտեղից ներկայացվեցին դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու ձերբակալվեցին։ Քննության հայտնի տվյալներով նրանք մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններից և մարզերից տերմինալներ են գողացել։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Նախորդ տարվա դեկտեմբերի 28-ին ոստիկանության Կոտայքի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Աբովյան քաղաքում կոտրել էին Nissan մակնիշի մի ավտոմեքենայի ապակին սրայից գողացել 200,000 դրամ։ Փորձել էին գողանել նաև գազաբալոնը։ Բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները օպերատիվ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերեցին գողությունը կատարած անձի ինքնության վերաբերյալ։ Կոտայքի ոստիկանների տեսադաշտում հայտնված 43-ամյա տղամարդը, որը Երևանի բնակիչ է, փետրվարի 4-ին հայտնաբերվեց Աբովյան Ենի 4-րդ միկրոշրջանում և կասկածանքով բերման ենթարկվեց։ Նա ներկայացվեց տարածքային քնչական բաժին ու տվեց խոստովանական ցուցմունք։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, կատարվում է նախաքննություն։ Գողության մի տարատեսակ էլ գրպանահատությունն է։ Իր առանձնահատկությունների պատճառով այն հիմնականում հանդիպում է քաղաքներում, ավելի հաճախ մայրաքաղաքում։ Ինչպես բոլոր, այնպես էլ այս հանցատեսակի դեպքում ոստիկանությունը կարևորում է կանխումը։ Առաջարկում ենք դիտել օրինակներով համեմված կանխարգելիչ տեսանյութը։ Yeah.
Գրպանահատություն, հաճախ հանդիպող հանցատեսակ բազմաթիվ երկրներում։ Հայաստանում այն իր դրսևորումներն է ունենում հիմնականում կանգառներում, երթուղային տրանսպորտում, շուկաներում, տոնավաճառներում և առհասարակ մարդաշատ վայրերում։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքն անզիջում պայքար է մղում գրպանահատության դեմ։ 2019 թվականի Երևան քաղաքում բացահայտվել է 304 գրպանահատության դեպք, իսկ միայն այս տարվա հունվար ամսին բացահայտվել է 29 գրպանահատության դեպք։ Գրանցված ու բացահայտված դեպքերը եղել են հիմնականում հասարակական տրանսպորտում ու կանգառներում։ Բերման ենթարկված մի շարք անձին կանցնում են մի քանի դրվագներով։ Գրպանատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները ամենօրյա ծառայություն են իրականացնում գրպանատության դեպքեր բացահայտելու և հայտնաբերելու ուղղությամբ։ Գրեթե ամեն օր տարբեր տարածքային ստորաբաժանումներ են բերման ենթարկվում գրպանատության մեջ կասկածվող անձինք։ Ի դեպ, այս ուղղությամբ 2019-ի տարեվերջին օրենսդրական որոշ փոփոխություններ են եղել։ 2019 թվականի դեկտեմբերին փոփոխություն է կատարվել քրեական օրենսգրքում 177-րդ հոդվածի առաջին մասում ավելացվել է առաջին կետը։ Հոդված 177, մաս առաջին, կետ 1, անձի մոտ գտնվող իրերի գողությունը, ինչպես նաև գողությունը, որը կատարվել է անձի մոտ գտնվող կամ նրա կրած հագուստից, այդ թվում գրպանից, պայուսակից կամ անձի մոտ գտնվող այլ առարկայից, պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 500-ապատիկի չափով, կամ կալանքով 1-ից 2 ամիս ժամկետով, կամ ազատազրկմամբ առավելագույնը 2 տարի ժամկետով։ Փոփոխությունից առաջ գրպանահատը փոխհատուցում էր տուժողի նյութական վնասը, տուժողը իր բողոքը հետ էր վերցնում, քրեական գործ չէր արուցվում կամ եթե արուցվում էր, ապա կարճվում էր։ Այժմ, եթե տուժողի վնասը գրպանահատի կողմից փոխհատուցվում է, միևնույն է, մենք քրեական գործ ենք արուցում և ուղարկում ենք նախաքննական մարմին։ Օրենսդրական փոփոխությունն ու ոստիկանության ծառայությունն այս հանցատեսակի դեմ իրենց կարևոր տեղն ունեն, սակայն ոչ պակաս կարևոր է քաղաքացիների զգուշավորությունը։ Հարգելի քաղաքացիներ, հասարակական տրանսպորտում ուշադիր եղեք ձեր իրերի նկատմամբ, դրանք պահեք ձեր տեսադաշտում։ Շատ դեպքեր են եղել, երբ գրպանահատը հափշտակելով դրամապանակը բացի փողից գտնում է նաև բանկային քարտ ծածկագրով հանդերձ։ Եթե քաղաքացիները չեն հասցնում արգելափակել իրենց քարտը, հանցագործները կանխիկացնում են քարտի գումարը։ Ոչ մի դեպք մի պահեք բանկային քարտն ու ծածկագիրը միասին։ Փորձը ցույց է տվել նաև, որ գրպանահատները գործում են և մենակ և խմբով, հիմնականում խմբի մի մասը երթուղային տրանսպորտում շեղում է ուղևորների ուշադրությունը, իսկ մյուս մասը հափշտակում է իրեր։ Դեպքեր են արձանագրվել, երբ շեղելու ձև է եղել արհեստական վեճն ու կռիվը անգամ ինչ-որ իրեն գցել գետնին։ Ինչ էլ լինի, ձեր իրերը պահեք ձեզ մոտ և մարդաշատ վայրերում եղեք գեր ուշադիր, եղեք զգոն և զերծ կմնաք գրպանահատի ոտնձգությունից։ Ավազակության մասին հաղորդումը ստացվեց ոստիկանության Մալացիայի բաժնում։ Բոլոր հանգամանքները վկայում էին, որ հանցագործությանը նախորդել էր լուրջ նախապատրաստական փուլ, ինչը սովորաբար դժվարեցնում է բացահայտումը։ Կարևոր էր նաև հնարավորինս արագ բացահայտել ավազակությունը և ոստիկանության տարբեր ստորաբաժանումների համագործակցված աշխատանքի արդյունքում 2 օր անց կասկածյալներն արդեն բերման էին ենթարկվել։ Փետրվարի 3-ին ժամը 17:10-ի սահմաններում ոստիկանության Մալաթիայի բաժնում ավազակային հարձակման վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Դիմակավորված անձինք մտել էին Սեբաստիա փողոցի Հայփոստի բաժանմունք ու դանակի և ատրճանակի նմանվող առարկայի սպառնալիքով փոխհափշտակել։ Դեպքի արդիվ տարածքային քնչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր Երևան քաղաքի Արատի մարզային վարչությունների ու Մալաթիայի բաժնի քրեական հետախույզները, ինչպես և Պարեկապահակետային ծառայության գնդի ոստիկանության կանները ձեռնարկեցին ծավալուն ու տարաբնույթ միջոցառումներ։ Հանցագործությունը ժոպե առաջ բացահայտելու և կատարողներին քրեական պատասխանատվության դաշտ բերելու ուղղությամբ։ Համատեղ աշխատանքը դեպքից 2 օր անց արդյունք տվեց։ Փետրվարի 5-ի գիշերը Աբովյան քաղաքում հայտնաբերվեցին ու ավազակություն կատարելու կասկածանքով ոստիկանության Մալաթիայի բաժին բերման ենթարկվեցին 3 անձ՝ 24, 36 և 38 տարեկան։ Նրանք ոստիկանությունից ներկայացվել են դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու ձերբակալվել։ Հանցագործության գործիքները հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում են։
Կյանքի եւ առողջության դեմ ուղղված հանցագործությունները սկսենք Մարտունիում տեղի ունեցած մի դանակահարությամբ։ Հերթական մի դեպք, որ կարող էր եւ տեղի չունենալ, եթե գերիշխողը լիներ բանականությունը։ Փետրվարի 2-ի գիշերը Մարտունի քաղաքի Մխիթար հերացու փողոցից Մարտունի բժշկական կենտրոնային տեղափոխվել 55-ամյա մի տղամարդ եւ նրա 25-ամյա որդին։ Երկուսն էլ գլխի վնասվածքներով ախտորոշվել էր կտրած վերքեր։ Հիվանդանոց ապա դեպքի վայր մեկնած ոստիկանության Մարտունու բաժնի ծառայողները պարզեցին, որ հարևանների միջև կենցաղային հարցերի շուրջ վեճ էր տեղի ունեցել, ինչը վերածվել էր ծեծ կրտուքի։ Այդ ընթացքում 22-ամյա մի երիտասարդ դանակով խփել է մյուս կողմին։ Միջադեպին մասնակցել է նաև կասկածվողի հայրը։ Փետրվարի 4-ին հայր և որդի հայտնաբերվեցին ու բերման ենթարկվեցին ոստիկանության Մարտունու բաժին, որդին տվեց խոստովանական բացատրություն։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց նաև հանցագործության գործիք դանակը, որն արգրավվել է։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Մեկ տարի առաջ սպանություն էր կատարվել Կոտայքի մարզի Ջրվեժ գյուղի ճանապարհին։ Ըստ կարգի հարուցվեց քրեական գործ, ձեռնարկվեցին միջոցառումներ և օրեր առաջ հանցագործությունը բացահայտվեց։ Պարզվեցին նաև այս սպանությանը նախորդած հանգամանքներ, որոնք էականորեն ազդել են դեպքերի ընթացքի վրա։ Ներկայացնենք նախաքննությանն այս պահին հայտնի և հրապարակման ենթակա տեղեկատվությունը։ Դեպքն անցյալ տարի էր կատարվել Կոտայքի մարզում։ Փետրվարի 24-ին ժամը 19:30-ի սահմաններում Ջրվեժ գյուղի ճանապարհին գերեզմանների հարևանությամբ հայտնաբերվել էր անհայտ տղամարդու դիհրազենային վնասվածքներով։ Ավելի ուշ պարզվեց, սպանված Նարմավիրի մարզի Մերզավան գյուղում հաշվառված 29-ամյա Կարեն Խնությանն էր։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց 9 մմ տրամաչափի 4 պարկուճ, Աբովյանի քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ սպանության և ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու հատկանիշներով։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողներ առանձնապես ցանր հանցագործություն ընդհար մեդկերով բացահայտելու նպատակով սկսեցին համատեղ աշխատանքը։ Առաջ քաշվեցին և հերքվեցին տարբեր վարկածներ, համալիր ու բազմակողմանի միջոցառումների արդյունքում դեպքից մի քանի օր անց ոստիկանները հայտնաբերեցին և սպանությունը նախապատրաստելու կասկածանքով բերման ենթարկեցին 2 անձի, որոնք հենց նույն օրը ձերբակալվեցին։ Լոռու և Տավուշի մարզի բնակիչներ 35 և 30-ամյա տղամարդկանց մեղադրանք առաջադրվեց մարտի 2-ին, նրանք կալանավորվեցին։ Ձեռնարկված համալիր միջոցառումների և քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվեց, որ 2010 թվականին Կարեն Խնությանը Հունաստանում սպանել էր կալանավորվածներից մեկի եղբորը։ Սալոնիկի վերաքննիչ դատարանի կողմից դատապարտվել 57 տարվա ազատազրկման, սակայն ապօրինի հատելով սահմանը ժամանել էր Հայաստան։ Սպանվածի եղբայրն էլ պատրաստվել էր վրեժ լուծել, բայց քննության այս պահին հայտնի տվյալներով առանձնապես ծանր հանցագործություն իր կամքի ցանկախ հանգամանքներում ավարտին չէր հասցրել, որովհետև ինչ որ մեկն իրենից առաջ սպանել էր Կարեն Խնությանին։ Սպանությունը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումները շարունակվեցին, հարուցված քրեական գործի շրջանակներում իրավապահները խուզարկեցին մի շարք բնակարաններ, հայտնաբերվեցին տարբեր տեսակի հրազեններ, այդ թվում չեզե մոդելի ատրճանակ, ինքնաձիգի փամփուշտներ և այլ ռազմամթերք, որոնք արգրավվեցին և ուղարկվեցին փորձաքննության։ Դեպքից մեկ տարի անց քրեական ոստիկանության գլխավոր Կոտայքի մարզային վարչությունների, ինչպես և Կոտայքի մարզային քնչական վարչության և Աբովյանի քնչական բաժնի ծառայողների համատեղ միջոցառումները պարզվեցին գործի համար էական նշանակություն ունեցող ոչ միայն մի շարք հանգամանքներ, այլև հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Փող գործակցելով ոստիկանության մի շարք ստորաբաժանումների, ինչպես նաև քնչական մարմինների հետ հանցագործության բացահայտման ուղղությամբ տարաբնույթ միջոցառումներ իրականացրեցին, որոնց արդյունքում պարզվեց, որ սպանությունը հնարավոր է կատարած լինի Վանաձոր քաղաքի 48-ամյա մի բնակիչ։ Սույն թվականի փետրվարի 4-ին սպանության մեջ մեղադրվող անձի նկատմամբ հայտարարվեց հետախուզում։ Ձեռնարկվում են լայնածավալ որոնողական աշխատանքներ հետախուզվողին հայտնաբերելու և պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ 48-ամյա Վանո Թումանյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Անօրինական զենք զինամթերք հայտնաբերելն ու արգրավելը ոստիկանության անմիջական գործառույթներից է։ Ապօրինի պահվող զենք զինամթերքից ու դրա վտանգից օրինական ճանապարհով ազատվելու, նաև ոստիկանության պրոֆեսիոնալիզմը փորձարկելով օրենքը շրջանցելու հետևանքների մասին նյութերը ներկայացնենք մեկ տեսաշարով։
Ոստիկանության նայրի բաժնի քրեական հետախույզների եւ անչափահասների գործերով ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ փետրվարի 1-ին բաժին եկած Զովունի գյուղի 30-ամյա մի բնակիչ կամավոր հանձնեց Կալաշնիկով ինքնաձիգ, ինքնաձիգի 3 փամփ շտատու, փլիսկավորված ընդհանուր 55 հատ փամփուշտով, ինչպես եւ տարբեր տրամաչափի 150-ից ավելի փամփուշտ։ Նրա հայտնածով զենգզինամթերքը պատկանել է հանգուցյալ պապին, գտել է տանիքը մաքրելիս։ Փետրվարի 3-ին Սյունիքի Խոտ գյուղի բնակիչ 24-ամյա մի երիտասարդ ոստիկանության գորիսի բաժնի կամավոր հանձնեց ինքնաշեն ինքնաձիգ։ Երիտասարդի հայտնածով այն գտել է կիսականդ շինությունում ու բերել ոստիկանություն։ Ատրճանակը, փամփուշտը եւ 80 մմ տրամաչափի հրանութի արկերը ոստիկանության վայքի բաժնում կամավոր հանձնել է Զարիթափ համայնքի 48-ամյա մի բնակիչ։ Նրա հայտնածով դրանք իրենն են պահել էր գոմում։ Գնդեված գյուղի 59-ամյա մի բնակիչ ոստիկանության ջերմուկի բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով իր հրացան։ Նրա հայտնածով հրազենը պատկանել է հորը, այն գտել է տանիքը մաքրելիս։ Փետրվարի 3-ին ոստիկանության Բաղրամյանի բաժին եկած 50-ամյա տղամարդը, որը Շենիկ գյուղի բնակիչ է, կամավոր հանձնեց գործարանային համարով հրացան, ինքնաձիգի պահունակ, ծխագլանակ եւ տարբեր տրամաչափի 150-ից ավելի փամփուշտ։ Նրա հայտնածով զենգզինամթերքը պատկանել են հանգուցյալ եղբորը։ Տոս տեսակի ակոսափող հրազենն ու փամփուշտները ոստիկանության կոտակի բաժին է բերել Բյուրեղավանի բնակիչ 35-ամյա մի տղամարդ։ Վերջինիս հայտնածով դրանք պատկանել են տարիներ առաջ մահացած հորը։ Արագածոտնի մարզի 43-ամյա մի բնակիչ էլ ոստիկանության Թալինի բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ մորեղբորը, պատկանած նռնակ, ինքնաձիգի փամփշտատուփ եւ տարբեր տրամաչափի 60-ից ավելի փամփուշտ։ Ոստիկանության Իջևանի բաժին եկած 40-ամյա տղամարդն էլ, որը Ազատամուտ գյուղի բնակիչ է, կամավոր հանձնեց գործարանային համարով իր հրացան, նռնակ, ինքնաձիգի փամփշտատուփ եւ 7.62 մմ տրամաչափի 50 փամփուշտ, որոնք պատկանել են տարիներ առաջ մահացած հորը։ Ոստիկանության Խանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզների անչափահասների գործերով ծառայողների եւ վետերանների բացատրական աշխատանքի շնորհիվ փետրվարի 6-ին բաժին եկած 68-ամյա տղամարդը կամավոր հանձնեց Կալաշնիկով ինքնաձիգ եւ ինքնաձիգի 7.62 մմ տրամաչափի 40 փամփուշտ։ Նրա հայտնածով զենգզինամթերքը պատկանել է հանգուցյալ հորը, դրանք գտել է ավտոտնակը մաքրելիս։ Ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ փետրվարի 5-ին բաժին եկած Գյումրու 51-ամյա բնակիչը կամավոր հանձնեց Մակարով ատրճանակ ու հայտնեց, որ հրազենը պատկանել է հանգուցյալ հորը, ատրճանակը գտել է տան տանիքը մաքրելիս։ Զովունի գյուղի 41-ամյա մի բնակիչը ոստիկանության Նայրիի բաժնում կամավոր հանձնեց տարիներ առաջ մահացած հորը, պատկանած ինքնաշեն թմբուկավոր ատրճանակն ու 5.45 մմ տրամաչափի 50-ից ավելի փամփուշտ։ Նրա հայտնածով դրանք գտել է տան նկուղը մաքրելիս։ Թմբուկավոր ատրճանակի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև ոստիկանության Վանաձոր քաղաքի Բազումի բաժնում։ Հրազենը բաժին է բերել Վանաձորի 41-ամյա մի բնակիչ ու հայտնել, որ ատրճանակը պատկանել է հանգուցյալ հորը, այն գտել է իրենց տանը։ Նռնակը, ծխագլանակը, ինքնաձիգի պահունակներն ու ինքնաձիգի 7.62 մմ տրամաչափի 80-ից ավելի փամփուշտը ոստիկանության Դիլիջանի բաժնում կամավոր հանձնել է Դիլիջանի բնակիչ 55-ամյա մի տղամարդ։ Նրա հայտնածով դրանք պատկանել են տարիներ առաջ մահացած հորը։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Հանրապետության ճանապարհներին եւ քաղաքներում երթևեկությունը հնարավորինս անվտանգ դարձնելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը շարունակում է իրականացնել ուժեղացված ծառայություն, եւ այս միջոցառումները լինելու են պարբերաբար։ Փետրվարի 5-ի ուշ երեկոյան ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի առաջին սպայական գումարտակի եւ ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները Երևանում իրականացրին ուժեղացված ծառայություն։ Արդյունքում ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 14 մեքենա։ Վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ կազմվեցին 8 վարորդի նկատմամբ, որոնք մեքենան վարում էին ժամկետանց ապա պայմանագրով, 3 մեքենայի առջևի հողմապակիները թաղանթապատ էին, 8 տրանսպորտային միջոց էլ գտնվում էր հետախուզման մեջ։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեց նաև ոչ սթափ վիճակում գտնվող 3 վարորդ։ Նրանցից մեկը չուներ վարորդական վկայական եւ չէր ենթարկվում ճանապարհային ոստիկանների օրինական պահանջներին։ Ճանապարհային ոստիկանները վարորդին բերման ենթարկեցին ոստիկանության տարածքային բաժին։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են դատախազություն։ Շարունակվում են ոստիկանության ուշադրության կենտրոնում մնալ շրջակա միջավայրի անվտանգության դեմ ուղղված հանցագործությունները։ Ապօրինի ծառայատումների վերջին օրերի բացահայտումները ներկայացնենք մեկ տեսաշարով։
Ապօրինի ծառահատումների եւ տեղափոխման դեմ ոստիկանության պայքարի շրջանակներում Դիլիջանի ոլորաններում տեղակայված անշարժ պահակետում ծառայություն իրականացնող Դիլիջանի ոստիկանները հայտնաբերել են 3 խորանարդ մետր փայտանյութով բեռնված գազել մագնիշի մեքենա։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Դիլիջանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Աչաջուր գյուղի բնակիչ վարորդը փայտանյութի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Հայտնել է, որ փայտանյութը բարձել է Աչաջուր գյուղի սկզբնամասում։ Հանգամանքները պարզվում են դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Փետրվարի 1-ին ոստիկանության Մարտունու բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Վարդենիկ գյուղի 24-ամյա մի բնակիչ Մարտունի Վարդենիշ ճանապարհի Վարդենիկ գյուղի հատվածում բարդիներ է հատել։ Նույն օրը իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում կասկածվողը ներկայացա ոստիկանության Մարտունու բաժին։ Պարզվել է, որ նա հունվարի 30-ին Վարդենիկ գյուղի ճամփեզրին ապօրինի հատել է տարբեր տրամաչափի 8 բարդի։ Հանգամանքներն ու վնասի չափը պարզվում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Բնապահպանական ոլորտի իրավախախտումներ հայտնաբերելու և կանխարգելելու նպատակով ոստիկանության Գորիսի բաժնի ծառայողները ճանապարհային ոստիկանների հետ համատեղ Սյունիքի և Քրիստափորի փողոցների խաչմերուկում ստուգել են Գորիս քաղաքի 24-ամյա մի բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit մագնիշի մեքենան։ Վարորդը հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել մոտ 2 ամիս առաջ պետական ոչ առևտրային մի կազմակերպությունից, սակայն համապատասխան անդորագիր կամ փայտանյութի օրինականությունը վկայող որևէ այլ փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան փայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, հանգամանքները պարզվում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Փետրվարի 3-ին ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողներն իրացնելով օպերատիվ տվյալները Գետահովիտ գյուղի փայտամշակման արտադրամասերից մեկում հայտնաբերել են վառելափայտ, երեսաթափ, տարբեր երկարությամբ կողահատ տախտակներ եւ այլն։ Հայտնաբերվածի օրինականությունը հավաստող փաստաթղթերը բացակայել են։ Փայտամշակման արտադրամասի գործունեությունը կասեցվել է, նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։